Երևան Թիբիլիսի միջպետական ճանապարհի ոսկե պար բաղանիս հատվածը ինքը իհարկե գտնվում է ադրբեջանական հենակետերի ուղիղ գնդակոծության տակ, բայց բաղանիսի համար կարելի է բնութագրել որպես կյանքի ճանապարհ, որովհետև այդ տարածքում է գտնվում բաղանիսի խաղողի այգիները, ինչպես նաև վարելողերի մեծ մասը, մոտ 120-ից 140 հեկտար տարածություն, հանդեր են տանում նաև անասունները գյուղի։ Բայց ցավոք սրտի վերջի 2.5 տարվա ընթացքում այդ տարածքը, այդ ճանապարհը դարձել ավելի վտանգավոր, քանի որ ինչպես գիտենք, ադրբեջանցիները վերջին տարիներին ավելի են ակտիվացել եւ ավելի հաճախակի է դարձել սահմանային միջադեպերը։ Այս հատվածում, Նոյեմբերյանի հատվածում մեր գյուղերը ուղիղ նշանառության տակ են Բիրքերից, Ադրբեջանի։ Ինքը եթե որոշում է, որ պետք է խփի, 100%-ով կարա խփի այդ տրանսպորտը։ Այդքան մոդիկա իրանց դիրքերը ու հարմարա, շատ հարմարա։ Ճիշտ է, այս ճանապարհն է սարքեցին, այս Աբեզնուի ճանապարհը, բայց էլի նույն վտանգի տակ է, ուղղակի մի քիչ հեռացրել են։ Ճանապարհը սենցա որ ամեն րոպե, ամեն վայրիկյան վտանգավոր էլի, կրակի տակա։ Հետո ես սահմանի վրա գյուղ էլի, հետո գյուղին էլ են խփում, մեքենաներին էլ են խփում, դրանից հետո ինչքան հողակտորներ ունենք լրիվ սահմանի վրա, ոչ կարմ եք մշակենք, ոչ կարմ եք, ոչ մի բան, ոչ մի բան։ Տեսա, այ մեր սահմանները հլանայի։ Անցյալ տարի հողերը վարեցին, ծոր են ցանեցին, հնձելու ժամանակ, որ արդեն կոմբայնը պտի գար, որ հնձի, պեցին վարեցին, ենքան ծոր են լրիվ կորա, ոչ մի բան տեր չեղա։ Հիմա այս պահին ադրբեջանական հենակետերի դեմ դիմացինք մենք կանգնած, երբ լարվում է սահմանային իրավիճակը, գնդակոծությունը դառնում է թեժ, գյուղի երիտասարդների միջին տարիքայինների հետ միասին գյուղի երևի հատվածում կա ճանապարհ շրջանցող իմ նշած բոլոր երկու ճանապարհները, և մենք ժողովրդին ուղեկցում ենք այդ ճանապարհներով, որպեսզի ավելի անվտանգ երթևեկեն։ Անցած տարի ֆուրին էին կրակել, այս մեծ ավտոքեր, որ գնում են, ծառա են կրակել, կա շատ դեպք կա դեռ որ կրակել, իմ մեքենան վել են կրակել, հետ կցա այս չերս մի մասն ա, որ ասինք խպիրա չի աշխատում, էլ ոնձոր պետք ա։ Դե պարզ ա, հթե ես էլ չի լել, թվս էլ կլեր իրա տեղը, ոտս էլ կլեր իրա տեղը, ու շատ ավել կապրեի, հա, բայց դե որ ես իրա վիճակնա, ինչ անել, հեռու տեղ չեմ գնում, գալիս եմ գյուղ, գնամ տուն, հա, ոնձո տան գործը յոլա եմ տանում, էլի։ Անցյալ տարի նաև եղավ Ոսկեվան համայնքից մեկ հովիվ այդ տարածքում ադրբեջանական դիվերսիայի կողմից սպանվեց,
Սարգսյան հրանդիքը եւ անցյալ տարի հոկտեմբերի 22-ին, եթե հիշողությունս չի դավաճանում, այս նույն հատվածում նաեւ ռուսական պետհամարնեշով Բեռնատար կնդակոծեց ադրբեջանական հենակետերից դեշեկատիպի զենքով վարորդը չէր տուժել, գյուղի տղաներից մեկը այդ ժամանակ տարածքում է եղել եւ բացատրել է ձերքով, իհարկե, նաեւ բարձր խոսալով ավելի անվտանգ տեղից բացատրել է, որ իջի ավտոմեքենայից, ադրբեջանցիներն են կրակում, բան։ Վաղանիսը ընդհանուր սահմանից հեռու է 200 մետր, տեղ կա 100 մետր։ Ու գյուղը ուղիղ գծով վերցրած, ամենաշատը կիլոմետր ու կես, 2 կիլոմետր տեղը։ Այն ձևի է, որ ավտոմատի գուլեն գալիս հասնում է գյուղը։ Նախկինում շատ լավ էր մեզ մոտ, ինչ խաղաղ պայմաններում ինչ կար, ապրում ենք աղինում։ Այս թուրքի գյուղի ժողովուրդը լարի ու գասել մեր խանութներից էին առևտուրման ընտանը։ Ալուրա, կարա, քա, տեսոկա, նման բաները լրի մեր գյուղից էին անկ առևտուրման։ Շատերը կարող են գյուղից դուրս գալ, ավելի բարեկեցիկ կյանքով ապրել, սակայն այս հողերը պահվել է իրենց բարեկամների, որդիների, հայրերի արյան գնով։ Եվ շատ կարեցող մարդիկ, ովքեր որ շատ հանգիստ կարող են յուրաքանչյուր քաղաքում, թե Հանրապետության, թե Ռուսաստանի Դաշնության բնակվել, իրենք ստեղ բնակվում են, ստեղ արարում են, ստեղ հող են մշակում։ Առաջին հերթին խաղաղությունը պետք է, հիմնականում դա իմ կարծիքով, մնացածը ինձ թվում է ստեղի ժողովրդեն ժողովրդնա, որ ամեն ինչ էլ տեսել է, իրենք իրենց ջանքերով իրենք կարող են իրենց բավարարել։ Մարդ գոյություն չունի, որ խաղաղություն չուզենա, սաղսել ուզում ենք, ինչ, սաղսել փոքո երեք, հեք ունենք տունը, թորնիկներ, բան, սաղսել ուզում ենք, էլի, որ խաղաղություն եղնի։ Հիմա այս միամիսա կրակոցները դադարած, իհարկե սաղ չէ, բայց մեկ-մեկ պատահում, բայց ուրախացել ենք, էլի, որ դադարել, էլի, կրակոցները։ Չկա երաշխիք, այսօր կկրակեն կամ անցած օրը չեն կրակել, վաղը անվտանգ, չկա երաշխիք, որ երբ կկրակեն կամ երբ չեմ կկրակի, ամեն պահ կարող են կրակել։